Շոյգուն հեռանում է պաշտպանության նախարարի ղեկավարի պաշտոնից, նրան կփոխարինի հայազգի գնդապետը։ Բարեկամներ, ինչպես տեղյակ եք, Սերգեյ Շոյգուն համարվում էր ՌԴ ղեկավար Պուտինի մտերիմներից մեկը։ Շոյգուն երկար տարիներ եղել է Ռուսաստանի պաշտպանության նախարարն ու երբեք չի եղել դեպք, որ Պուտինը դժգոհ մնար նրա ծառայությունից։ Սակայն հաշվի առնելով վերջին դեպքերը Ռուսաստանի ունեցած հաջողություններն Ուկրաինայի դեմ պայքարում, թերևս մտափոխել է ՌԴ ղեկավարին։ Կա նաև վարկած, որ Պուտինը հեռացնելով Շոյգուին ցանկանում է վերջինիս քավության նոխազ դարձնել։ Պուտինը Շոյգուին փոխարինող գտել է մի մարդու, ով մեծ հեղինակություն է վայելում ՌԴ զինված ուժերում, սակայն հայազգի հրամանատարի նշանակումն այդ բարձր պաշտոնին իրականում այլ մոտիվացիա ունի։ Ռուսաստանի Դաշտության պաշտպանության նախարար 2012 թվականի նոյեմբերի 6-ից, բանակի գեներալ 2003 թվական, Ռուսաստանի Դաշտության հերոս 1999 թվական, Ռուսաստանի Դաշտության վաստակավոր փրկարար 2000 թվական, միասնական Ռուսաստան կուսակցության բարձրագույն խորհրդի անդամ, ի դեպ Շոյգուի մայրական կողմից հարազատները ծնունդով ուկրաինացի են։ ՌԴՊՆ-ի ղեկավարի հավանական Տեկնացուն հայազգի Անդրանիկ Գասպարյանն է։ Նշվում է, որ բացի մեծ հեղինակություն վայելելուց նաև տաղանդավոր զինվորական է եւ փայլուն տիրապետում է ռազմարվեստին եւ նրա հրամանատարությամբ Ռուսաստանի զինված ուժերը շատ արագ առաջխաղացում կունենան։ Մի քանի ուղություններով ճեղքման վտանգը ռեալ է, ԳՇ-ի նախկին պետ իրավունք կետկոմը գրում է։ Նոր պատերազմի հավանականությունը առավել քան ռեալ է այս պահին Հայաստանի Հանրապետության մի քանի ուղություններով։ Այս մասին իրավունք.com-ի հետ զրույցում ասել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանը։ Հարցին, թե որտեղից նման կանխատեսում, վերջինս հայկիրճ պատասխանեց. «Կույր պետք է լինել, որ դա չտեսնել», այլ հարցերի Հակոբյանը հրաժարվեց պատասխանել։ Պուտինիզմը նեղն է ընկել, հայ հանրությունը ֆաշիստական օկուպանտին չի աջակցում։ Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում գրում է. Պուտինիզմը նեղն է ընկել, հայ հանրությունը ֆաշիստական օկուպանտին չի աջակցում, ՌԴ-ն կործանման եզրին հասցրած պուտինիզմը վերցրել եւ այս երկուսին ուղարկել է Հայաստան, թե բա գնացեք ձեր բաժանորդներին ու մի քանի սոված իսանների հավաքեք ու ինձ աջակցեք։ Ու քանի որ այս երևույթների կապիտալների 80%-ը Պուտինը ստանում է ու սրանք էլ դեռ հավատում են, որ Պուտինը ցար է, ստիպված չեն կարողացել ցարին հակաճառել եւ եկել թռել են Հայաստան ու քոչի ալբանական մամուլներին իրար գլուխ հավաքել ու մեկը մյուսին հերթ չտալով ռուսական քարոզավոր տանում են, բայց մեկը սրանց կողքից չի բզում, որ ասի այ Պուտինը ստանում հայերին թալանողներ, ախր Ռուսաստանը միայն քարտեզի վրա է մնացել, իրականում ձեր պատկերացրած ՌԴ-ն այլևս գոյություն չունի, իսկ քարտեզի վրա էլ մնացել է, որովհետև ատոմային դերժավայա հիմա էլ եկել եք Հայաստան, ինչ անեք, հոկրակը չենք ընկել, որ ազգանունները Դիանովա վերջանում, կարող է մտածել եք Հայաստանի ժողովուրդն էլ առաջվա նման աշխարից կտրված թացնու չորը չի տարբերում, թե եկել եք Հայաստանում դիվիդենդ հավաքեք, որ մի աթոր փախցնեք, ես մի բուր ժողովրդի նել հավիտեղ դնեք ձվերը, հավաքեք ու լափեք, արա ամոթ հագոնես սկսվեք տեղներդ, ախր կամ էս արա Աբրահամյանը, որ ասում է Մալիշկա գյուղում 1000 հատ բարեկամ ունեմ, բայց ընտրություններին 40-ն ինձ ընտրեցին ու դա ասում է նեղ սրտած, չգիտակցելով, որ բարեկամների 960-ը շատ խելացի եւ ադեկվատ մարդիկ են, որոնց հատուկ շնորհակալություն, ախր քեզ որ արածիդ համար ողջ ունեն, ես էլ հոգիտեմ, որ դու Մոսկվայի հայերից շատերին մեռար տարիներով աշխատացնելով փողերը գցել եւ շինարարական կամպանիաներ հետ մեծացնել, անունով էլ ՌԴ-ի հայ համայնքի նախագահն ես, բայց ՌԴ-ում 3 միլիոն հայերից գրեթե չի գտնվի 100 հայ, որոնք քո գրասենյակի հասցեն գիտեն, կամ 10 հայ, որոնց անշահախնդիր աջակցած կլինես, հիմա քոչի լրատվականներին հավաքել հայրենասերի դերի մեջ ես մտել, որ ինչ անես։ Հետ գրություն, ժողովուրդ ջան, այս երկուսը հատուկ պուտլյարի պատվերով Պուտինը ստանից ժամանել էր Հայաստան, որ մաքսիմում պրոռուսական մթնոլորտ ստեղծեն, պուտինիզմի քարոզը տանեն, ախր այսօր պուտինիզմին աջակցել են նույնն, ոնց որ ցեղասպանությանը կողմ լինենք եւ ողջ ունենք ցեղասպան Թայլյատ Փաշաներին եւ Հիտլերներին, իսկ այն, որ պուտինիզմը ՀՀ-ի համար չարիք է դրանում, բազմիցս փաստերով խոսել եմ, այժմ սրանց ոչ թե պետք է բանի տեղ դնել, այլ պետք է հետ ուղարկել Պուտինստան։ Զարմանում եմ արևմուտքը, ինչի սրանց վրա էլ պատժամիջոցներ չի կիրառում եւ միջազգային բանկերում սրանց միլիարդները չի սառեցնում, նաեւ սրանց եվրոպական կապիտալները ինչի չի բռնագրավում, չէ՞ որ սրանք եւս ցեղասպան օկուպանտ Պուտինի քարոզն են տանում։ Խնդրում եմ, ամենուրեք պահանջեք, որ արևմտյան գերտերությունները նաեւ սրանց վրա պատժամիջոցներ կիրառեն եւ Հայաստանից հեռու տանեն, միևնույն է, սրանցից Հայաստանը ոչ օգուտ ատեսել, ոչ էլ կտենա, սրանք Հայաստանը քանդող բաժանորդների փաթեթից են, հենց նեղն են ընկնում, վազում են Հայաստան, լայն ժամանակ Հայաստան են գալիս միայն թալանչիների, զավակների, հարսանիքներին եւ ծնունդների հրավերներով։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք, պուտինիզմին էլ շատ քիչ մնաց, ռուս ժողովուրդը կամաց-կամաց արթնանում է, պուտինիզմը երկար չի կարողանալու կեղծիքի եւ բռնապետության մեջ պահել ռուս ժողովրդին, ինչն ունի սկիզբ ունի նաեւ վերջ, Հիտլերն էլ չէր պատկերացնի, որ մի օր ինքնասպան է լինելու։ Ես իմ ջայլոց փաստ եմ արձանագրել եւ որևէ գնահատական չեմ տվել,
Եվ կադրերն էլ կան համացանցում, մարդիկ կարող են տեսնել, որ տվյալ դատավորը 2018 թվականի փողոցում թմբուկ էր զարկում։ Ու ինձ մոտ հիմնավոր կասկածներ կարող են առաջանալ, որ այդ դատավորը օբյեկտիվ արդարադատություն իրականացնել չի կարող, ինչը միջև հիմա համենայն դեպս ինձ համար ապացուցվել է։ Սա մեկ, եւ ինչ վերաբերում է ճնշումներին, երբ դուք ասում եք, մենք այսպիսի գնահատականներով ճնշումների ենք ենթարկում կամ կարող ենք ճնշումների ենթարկել դատավորներին, իմ արտիկով ձեր գործելավոճը կարգապահական վարույթներ հարուցելու դատավորների նկատմամբ շատ ավելի մեծ ճնշման ենթարկելու փորձեր են, քան օրինակ իմ հնչեցրած խոսքերը։ Ինչ վերաբերում է կոռուպցիոն ռիսկերին, Տիկին Թովմասյանը հիշատակեց Հովիկ Աբրամյանի տան հետ կապված այդ պատմությունը, ես չեմ ասում, որ դուք գնահատականներ տակ կամ մանրամասների մեջ մտնեք, օրինակ ինձ հետաքրքիր է, դուք կոռուպցիոն ռիսկեր այդտեղ տեսնում եք, որ այդ տունը գնում է մի անձնավորություն 5 միլիոն դոլարով, այսպիսի մի նորահայտ օլիգարխ է հայտնվել Հայաստանում, 5 միլիոն դոլարով գնում է այդ առանձնատունը շատ ինչ-որ կասկածելի պայմաններում, այնույն անձնավորությունը, ով շատ կարճ ժամանակ առաջ Golden Palace հյուրանոցներ գնել, իմիջայլոց պետությանը փակովի տարբերակով, այսինքն եթե այդ անձնավորությունը ուներ այդքան գումարը, կարող էր հյուրանոցը ամբողջությամբ վճարել եւ գնել, ոչ թե փակովի տարբերակով, բայց որոշ կարճ ժամանակ հետո պաստորեն ինքը կարողանում է այդ առանձնատունը գնել։ Արդյոք այստեղ կոռուպցիոն ռիսկեր չեք տեսնում, կամ օրինակ կոռուպցիոն ռիսկեր չեք տեսնում, որ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը իշխող խմբակցության մի շարք պատգամավորներ, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի աներձակը, ըստ մամուլի հրապարակումների պատերազմի շատ կարճ ժամանակ հետո մեկնել են հունական Միկոնոս թանկարժեք կղզի Վիվարո բուքմեյքերական ընկերության սեփականատիրոջ հետ, այն նույն ընկերության, որը կրկին ըստ մամուլի հրապարակումների Ալեն Սիմոնյանը բուքմեյքերական է ամով խաղերի հետ կապված օրինագիծ է անցկացրել եւ փաստորեն այդ օրինագիծը բխել է, կրկնում եմ, ըստ մամուլի հրապարակումների բխել է Վիվարո բուքմեյքերական ընկերության շահերից։ Արդյոք այստեղ էլ կոռուպցիոն ռիսկեր չեք տեսնում։ Նախ առաջին ձեր դիտարկմանը վարչապետին արդարացնելու իմ փորձերի հետ կապված, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ վարչապետը իմ կողմից արդարացվելու կարիք ընդհանրապես չունի։ Ինչ վերաբերում է ձեր, նորից կրկնեմ, վնգստացող դատավոր կլինի, թե 40 ավազակներ կլինի, որ ես եմ ասել, թե կլինի կոռումպացված դատական համակարգ, թե կլինի այլ ընդհանրական բնույթի գնահատականներին, ես նորից ասում եմ, այս գնահատականները ապօրինի չեն, օրենք չեն խախտում, բայց մենք կարող ենք մեր քաղաքական մշակույթի, մեր